Կորոնավիրուսի վարակվածների թիվը Հայաստանում անցել է 4000-ից, մահացածների թիվը 50-ից։ Մայիսի 15-ի առավոտվադրությամբ նոր կորոնավիրուսով վարակվելու 184 նոր դեպք է գրանցվել, ընդհանուր թիվը 4044 է։ Այս պահին բուժվում է 2304 մարդ, ապաքինվել է 1666-ը, 52 պացիենտ մահացել է։ Եվս մեկ քաղաքացի, որի մոտ կորոնավիրուս է ախտորոշվել, մահացել է այլ հիվանդություններից։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 22 է։ Արցախում կորոնավիրուսով վարակվածների թիվը հասնում է 20-ի, որոնցից 8-ը բուժվել են, մեկուսացված քաղաքացիների թիվը 51 է։ Մայիսի 17-ին ժամը 23:50-ից ուժի մեջ մտնող սահմանափակումներով տաքսիներում կարգելվի վարորդի կողքին ուղևորի նստեցումը։ Վարորդը պետք է լինի երաշեր դիմակով և ձեռնոցներով միանգամյա օգտագործման անձեռոցիկով և ալկոհոլային հիմքով ձեռքերի ախտահանիչով։ Մեքենայի սրահը պետք է պարբերաբար ախտահանվի։ Հանրային տրանսպորտի ուղևորները ևս պետք է լինեն դիմակով և ձեռնոցով։ Առանց դիմակի և ձեռնոցի քաղաքացիներին թույլ չեն տա խանութ մտնել, այս մասին ասուլիսում հայտնել է Էկոնոմիկայի փոխնախարար Վարո Սիմոնյանը։ Նա նշել է, որ եթե խանութի տարածքը չի գերազանցում 20 քառակուսի մետրը, ապա այցելուների թիվը չպետք է գերազանցի 2-ը։ Մարդկանց կուտակումներ չեն թույլատրվելու։ Մայիսի 18-ից մենք կունենանք բոլոր այն առևտրի իրականացման վայրերը, որտեղ տեղակայված կլինեն օրինակ մոլեր, այլ տեսակի խանութներ կամ այլ տեսակի շուկաներ, նույնպես կգործեն։ Կգործեն հատուկ կանոնների պահպանմամբ։ Արտաշատի բուժկենտրոն իր բուժանձնակազմով երկրի լավագույն հիվանդանոցներից է և այն այս պահին ամբողջ թափով լցված է կորոնավիրուսային հիվանդության դեմ պայքարին։ Այս մասին Facebook-ի էջում գրել է առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը և տեսանյութ տեղադրել իր էջում։ Նախարարը մեջբերել է բուժկենտրոնի բժիշկ ռեանիմատոլոգ Լիլիթ Մուսեյանի խոսքը. Հիմա հիվանդության այնպիսի փուլ է, երբ հիվանդությունը հիվանդանոցներից դուրս է եկել փողոցներ, և եթե մենք չպահպանենք կանոնները, ապա այս հիվանդության դեմ երկար ենք պայքարելու։ Հասարակական գործիչ Նարեկ Մալյանին հրավիրել են ոստիկանության 6-րդ վարչություն։ Ոստիկանություն այցելելուց պատճառն այն է, որ հայտարարել եմ ցեղասպանության զոհերի արյունը վաճառողներին մերումանուկ չեմ խնայելու։ Ինչից հետո սորոսական Հրանուշ Խառատյանը, սորոսական Հարություն Մարությանը և նրա դուստր Արփենիկ Մարությանը իրենց կյանքի նկատմամբ վտանգ զգալով դիմել են իրավապահներին։ Facebook-յան իր էջում ավելի վաղ գրել էր Մալյանը. Իմ պայքարը շատ ավելի կոշտ ու շատ ավելի ուժեղ մեթոդներով ալինելու, այս դանոսներով ստալինյան ժամանակահատվածի, որը հիմա իրականացնում են այդ դանոսչիկների ժառանգները, սորոսականները, որևէ բանի չեն կարող հասնել իմ պարագայում։ Ես պատրաստ եմ ամեն ինչի, ու որևէ միլիմետր շեղում կամ հետնահանջ չի լինելու ոչ իմ խոսքից, ոչ իմ ելույթներից, ոչ իմ գործունեությունից, ոչ էլ իմ գործողություններից։ Մալյանի փաստաբան Տիգրան Աթանեսյանի խոսքով ներկայացված 4 հաղորդումներն էլ իրավաբանական տեսանկյունից զրոյական են և որևէ մատնանշում չկա քրեական տարի մասին։ Ես ցավում եմ, որ քրեական ոստիկանության, ահաբեկչության և ապօրինի միգրացիայի դեմ պայքարի վարչության աշխատակիցները այս երկրում ստիպված են զբաղվել նման հաղորդումներով, ինքները դեք հասկանում, թե ինչքան ավելի կարևոր աշխատանք ունեն այդ մարտիկ անելու և անում։ Այս հաղորդումների վաղճանը իրավաբանական պետք է լինի շատ արագ, ներով պետք է մերժվի քրեական գործի արդյունքը, ինչը հերթական անկար։ Այսինքն այս դեպքում մենք մի հետաքրքիր դեպք ունենք, որ 4 տարբեր հաղորդումներ պարզապես կուտակվել էին միաժամանակ, դրա համար միջել հումորով գրեցի, դե ով ինչ ունի միանգամից բերեք վերջացնենք, էլի ասենք էլ ինչ կարելի ասել, թե Նարեկ Մալյանը դպրոցում 10-ից է պահել օրինակ, դե էլ գրեք։ Մեր դեմ ուղված ստոր լկտի հակակարողությունն իշխանությունների ձեռքի գործն է, 3 կեսգիշերին մոտ Facebook-ի ուղիղ եթերում հայտարարել է Լուսավոր Հայաստան կուսակցության նախագահ Էդմոն Մարուկյանը։ Հիմա ամբողջ սոցիալական ցանցերը հեղված են նյութերով, ես հիմա ուզում եմ օրինակներ բերել։ Օրինակ տեսեք, կարող եմ ասել ինչ էջեր են Facebook-յան, բայց եւ իմաստ չունի, հենց նոր վարչապետի ապտակը Էդմոն Մարուկյանին, դու կեղծիք ես, Սերժի պլանի մասը և ինչ-որ նկարներով նյութակին, հետո ինչ-որ էլի չոր մարդը անծանոտ նկարա, իմ նկարնա կոնկրետ ես դեպքում բողքը գրացա, թողներեն ինձ, եթե մի քիչ տգեղ, բայց տեղին արտահայտվեմ, ու կոշտ գրառումը, ցնցող գրառում, կամ օրինակ ահա սա էլ պետք էր Մարուկյանին, ուշադրություն, Մարուկյանը փոքրատառով, ու 500 լայք, չգիտեմ, հազարավոր լայքեր, կամ Նիկոլ Փաշինյանը պատերազմ է հայտարարում, նա կոնկրետ քայլերի է դիմում, էլի շատ նման բան, էլի բազմաթիվ լայքեր, գիսումներ, հազարավոր, և ընդհանուր տեղեկատվությունը ինչ-որ մեկի մասին սուտ, կեղծիկ,
մեզ ուղված ինչ-որ հեյուրանքներ, վարկաբեկիջ նյութեր, կամ օրինակ կլասիկ հարված լուսավոր սադրիչին, դագաղի նկար է, մի հայտնի կլիպ կա, այդ կլիպից դրվագ է վերցած, դագաղի վրա գրված է լուսավոր Հայաստան։ Լուսավոր սադրիչ, ինչու սադրիչ, որտեղ վարչապետն է պիտակավորել մեզ, ասել է դուք սադրիչ եք, հետեւաբար ասել է, որ սադրիչներին կարելի է ծեծել, բռնություն պետք է կիրառել սադրիչների նկատմամբ, նաև պատյեզներում փռել ասֆալտին, հիմա մարդիկ Facebook-ում շարունակում են իր գիծը, իր թեզը և ինչպես են շարունակում, բնականաբար կուսակցության հրահանգով, իրենց հրահանգով։ Մարուկյանի խոսքով իշխանության սանձազերծած այս արշավի նպատակը մարդկանց իրենց հոգսերից շեղելն է և իրենց մասին կեղծիկ և զրպարտություն տարածելը, մեծ փողեր են դրած, որ տարածեն, ասել է ԼՀԿ նախագահը։ Հետո տեսեք, իմ ուղիղ եթերից դրվագ է վերցված, և այս մասը նաև ավելի մեծ, անգրագետ ձև գրված է, եղբորը դվիզնել քոննել, այսինքն կտրվիզը կտրելու մասին է, բայց երեք տարբեր օկտատեր են այստեղ Երևում, և երեքի տեքստը նույնն է, այսինքն ֆեյքերի ֆաբրիկան է սա, այն ինչի մասին անդադար խոսում է, որ իշխանությունները ունեն սենց մի սահմռկեցուցիչ զենք, որով որ փորձում են վարկաբեկել իրենց հակառակորդներին, քաղաքական մրցակիցներին կամ այս մյուսը։ Մի քանի բան էլ ասեմ, լուսավորի կլասիկ քաղաքական լրբերից է, լրբերի մասին, լուսավոր կլասիկ կարով մեր մասին այլի։ ԼՀԿ-ը կարող է Էդմոն Մարուկյանի ունեցվածքը, որը նա գաղտնի է պահել, էլի ինչ-որ չգիտեմ նյութ է, YouTube-ով է տարածվում, էլի լկտի սուտ։ Վերջին երկու օրը տարածվում է, որ Միքայել Մինասյանը $1,000,000 է տվել մեզ, ու սա արդեն ռուսերեն թարգմանած տարբեր էջերով, տարբեր կայքերով սա տեղադրված է, այն մարդիկ ուղարկում են, ասում են, տեսեք ձեր մասին ինչ են ասում, ամեն մի դեպքում ասում ենք սուտ է, սուտ է, հակաքաղաքացիություն են անում մեր սիրելի վարչապետի հովանավորությամբ, բայց կարծում եմ, այս մեթոդով ավելի ճիշտ է այս ամեն ինչին անդրադառնալը և հերքել է և ասել է, որ սա իշխանությունն է անում, կարևոր հանգամանք է սա։ Տիկին Մարուկյանակյան Անի Սամսոնյանը հոշատ չեք նեղանա և իմ Անի Սամսոնյանի Գյորգ Գորգիսյանի նկարներով ինչ-որ մի խայտառակ նյութ։ Հաջորդը, թե չէ վստահ եմ, թե Էդմոն Մարուկյանը թաթալոշով չի պրծնի, 1200 լայք էլի մեծ տարածում ունեցող նյութ է։ Հետո հաջորդը ինչ-որ կարտի վրա մեր կոլաժն է պատրաստած, հետո իբր թե հումոր է, ամենաշատը որից որ նեղվել եմ, սադրիչը, թիվ մեկ սադրիչը, պրովոկատոր, հարց, ով է գլխավոր վարժեսնողը, դրիսիրովշիկ ու ոսկորնետող, ադրբեջանի դրոշով իմ նկարով, ու ընտեղ դրա ներքևում ինչ-որ մարդիկ հայտնի, օրինակ ես մեկը իշխանական ֆեյքերից է, էլի հայտնի կամ ռեալ մարդական ֆեյք է, իական չէի, իր գործունեությամբ ֆեյք, ասում է, լավ ինչքան կարելի է ծախվազնել, ծախված, այսքան իբր ադրբեջանի ծախված են։ Մարուկյանի ձևակերպմամբ հետևորդներին կոչ է արել չներքաշվել վիճաբանությունների մեջ և զանազանել լուրերը մեդիա աղբից։ Իշխանության թիմում պաշտոնանկություններն ու նշանակումները շարունակվում են աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի առաջին տեղակալ Գեմաֆին Գասպարյանն իր դիմումի համաձայն ազատվել է զբաղեցրած պաշտոնից։ Այս մասին տեղեկանում ենք նախարարության Facebook-յան էջից։ Վարչապետ Փաշինյանի որոշմամբ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի տեղակալը նշանակվել Տաթևիկ Ստեփանյանը։ Արտաշատում շարունակվել է Զոդի կամրջի վրա տեղի ունեցած ողբերգական ավտովթարի գործով դատական նիստը, դատարանը լսել է գործով վկաներին, հիշեցնենք, որ 2019-ի հուլիսի 6-ից հերեկը Զոդի կամրջի վրա միմյանց էին բախվել Գազել, Toyota Hilux և VAZ 21063 մակնիշ ավտոմեքենաները, բռնկվել էր հրդեհ, 7 մարդ մահացել էր, 4-ը ծանր վնասվածքներ ստացել։ Երեք ժամ, երեք, միգուցե 4 ժամ Երևանի հիվանդանոցում, մինչև անգամ Արտաշատ մնաց հիվանդանոցում փնտրելուց հետո, ոչ մի ցուցակների մեջ չկար անում, ոչ մահացածների, ոչ վիրավորների, ոչ հիվանդանոցների կար, ուստի այս կտրած վերջի հնարավորը, այդ գնալու տերջունին, մինչև անգամ գազել որտեղ որ կանգնում էր, որտեղ որ շարժվել է, այդ տարածքի տեսախցիկներն են, բացենային մեկ երեխեն, որն են նստել ան մեջը, թե դուրս է մնացել։ Տեսախցիկներ ոչ մացում չտվեցին, մոտավորապես շան ինանսկես, երևի ինդի ինանսկեսի մոտերկը Արտաշատի մոտում կանչեցին ինքնությունները ճանաչելու։ We'll be right back.
Հատուկ քնչական ծառայությունն ավարտել է դատավոր Դավիթ Գրիգորյանի գործով նախաքննությունը եւ հայտարարություն տարածել, թե նա իր վարույթում քննված դատական գործերով դատական նիստերի քարտուղար Գոր Վարդանյանի օժանդակությամբ կատարել է պաշտոնեական կեղծիքներ։ Նյութերն ուղարկվել են դատախազություն։ Հիշեցնենք, որ Դավիթ Գրիգորյանի դեմ քրեա դատավարական գործընթաց սկսվեց 3-րդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոց կալանքը փոխելուց հետո։ Արտակարգ դեպք է տեղի ունեցել Գեղարքունիքում ըստ Շամշյանքոմի Արավոտյան 7-ի սահմանում Նորակերտ գյուղի բնակիչ Վարդան Մելիքյանը հերթական անգամ գառներին սար տանելիս ականատես է լինում դաժան դեպքի։ Գայլերը հարձակվել եւ հոշոտել են 150-ից ավելի գառ ու ոչխար, 122-ը սատկել են, 30-ից ավելին էլ վնասվածք ստացել, որոնց մի մասը չի ապրի։ Համագյուղացիները հայտնել են, որ Մելիքյանը վարկով է զբաղվել ոչխարաբուծությամբ եւ այժմ փաստի առաջ է կանգնել։ Ազգային գրադարանում տեղի ունեցածից հետո կորուստների չափի մասին պաշտոնական տեղեկություն դեռ չենք կարող հրապարակել։ Գնահատականը կլինի փորձակնությունից հետո, բայց հստակ կարող ենք ասել, որ ամբողջ թվայնացված բազան ունենք առանձին կրիչների վրա։ Այս մասին ասուլիսի ժամանակ նշել է ազգային գրադարանի տնօրենի պաշտոնակատար Հրաչյա Սարիբեկյանը։ Արտաքին դեսքից դատելով սերվերային սարքերի կարող ենք ասել մասնագետների որպես արտաքին զննումից ելնելով կարող ենք ասել, որ սերվերների վիճակն էլ այդքան անհուսալի չէ, այսինքն հնարավոր է, որ այդ ինֆորմացիան, շատ հնարավոր է, որ այդ ինֆորմացիան նաև այդ ամբողջ բազան պահպանված լինի նաև սերվերներին։ Ըստ ազգային գրադարանի ղեկավարի պետք է պարզել տեղի ունեցածի պատճառը մարդածին է, թե տեխնածին։ Հիշեցնենք, որ 3 ազգային գրադարանի արխիվից օգտվող հայագիտական հանրույթը հահազանգում էր թվայնացված արխիվի կորստի մասին։ Ամերիկյան դոլարի փոխարժեքը նախորդ օրվա համեմատ նվազել է, կազմելով 487 դրամ, եվրոյի փոխարժեքը կազմել է 527 դրամ, բրիտանական ֆունտը 595 դրամ, իսկ ռուսական ռուբլու փոխարժեքը կազմել է 6 դրամ 65 լումա։ Մայիսի 16-ից 20-ը Հայաստանի մարզերում եւ Երևանում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը մայիսի 15-ից 16-ն աստիճանաբար կբարձրանա 4-ից 6 աստիճանով։ Մայրաքաղաքում մայիսի 16-ի գիշերը կլինի 12-ից 14, վաղը ցերեկը 28-ից 30 աստիճան տաքություն։